Լոռու մարզնյոցյուն գյուղում բազմատեսակ բույսեր են աճում, տարվայի ժամանակաշրջանը և եղանակային պայմանները նպաստավոր են նրանց աճի համար։ Երևի թե հայտ է պատճառը, որ գյուղի բնակիչներից մեկը Մերուժան Ասրյանը որոշել էր սեփական տամբակում կանեպ աճեցնել և տանիքում էլ չորացնել ու պահել։ Ապորինի պահել է 16.14 գրամ խոշոր չափեր հանդիսացող մարիխուանա տեսակի թմրամիջոց։ Բացի այդ, նույն Մերուժան Ասրյանը հիշել իր տամբակում ապորինի աճեցրել է մշակում նարգելված թմրանյութեր պարունակող ռազմապես խոշոր չափերի հանդիսացող 766 հատ թմրանյութի բույսեր։ Ոստիկանությունը պատրաստվում է կանեպ կակաճ օպերատիվ կանխարգելիչ միջոցառմանը, որի նպատակն է հայտնաբերել, բացահայտել և ոչնչացնել թմրամիջոցի շրջանառության դեպքերը։ Ալավերդու տարածաշրջանում ելնելով ժամանակաշրջանի նպաստավոր լինելուց ամենօրյա համալիր աշխատանքներ են տարվում։ Կանեպի մշակումն արգելված է, քանի որ այն թմրեցնող ազդեցություն ունի և կարող է որպես թմրանյութ կիրառվել, հիշեցնում են մասնագետները։ Ալանա Հապետյան, Ժան Գալստյան, Լոռու մարզից, Արմենիա հեռուստաընկերության համար։